ես Հայաստանում այսպեր նիշանափոխության կարիք կա։ Այո, աղջիկ ջան։ Հայաստանում միշտ էլ եղել է իշխանափոխության կարիք։ Անպայման։ Քաղաքականությամբ չեմ զբաղվում, կներես, բաց արծ։ Իհարկե, վաղուց կա այդ անհրաժեշտությունը։ Մարդիկ ինչու դուրս են գալիս փողոք, չէ՞ որ հիմա հանրահավաքներ են։ Դե մարդիկ ոնց որ ասած չգիտեմ։ Անկան շատ բան տեսան, երևի հուսալքված են, կամ երևի գիտեն դուս գալով բան չի փոխում, չգիտեմ։ Բոլորի զահլ են գնացել սրանցից, դրա համար էլ դուրս չեն գալի։ Բոլորից է գնացել զահլեքը։ Չեմ կարող ասել, մենք ինչ ունենք էսա։ Մենք բոլորս համարյա բոլորիս ճանաչում ենք։ Պետք է եղած միջոցներով, երկնքից ոչ մեկ չի գալու մեզ համար իշխանափոխություն անի։ Այս եղածներով պետք է անենք, դրա համար միասնականություն է պետք, որպեսզի այս դավաճանին քշենք։ Ընդդիմության լիդեր դուք ո՞ւմ եք տեսնում։ Ես ընդդիմության լիդեր ասվածը ես կուզենամ տեսնեմ ժողովրդի համար լիդեր, ոչ թե ընդդիմություն։ Ինչ շատ դուր է գալիս Արման Թաթոյանը, շատ կուզենայի նման վարչապետ ունենայինք։ Կան էլի բազմաթիվ մարդիկ կան, բայց չեմ ասի ընդդիմության լիդեր։ Չկա, չկա, գոյություն չունի։ Իմ համար Վազգեն Մանուկյանն է, որին ոչ մեկը բան չարեցին։ Այդ մարդը համ խելք ունի, համ ինքը գիտի ինչ քայլեր պետք է անի, բայց հետևից գնացող չկա, այնքան վատ բաներ են ասել իր մասին, որ ինքը այդ մարդ չի։ Ինքը շատ լավ մարդ է։ Վազգեն Մանուկյանը։ Ոչ, ոչ մեկին չեմ տնում։ Չեմ կարող ասել ես, լիդեր դեռ չեմ տեսնում։ Պետք է խմորվի, զարգանա, աճի։ Չեք մասնակցում, այսինքն կոմ Արման Թաթոյանը համար առաջինն է եւ Ռոբերտ Քոչարյանը, բայց մնացածը ես ուրիշ լիդեր չեմ տեսնում։ Չեք մասնակցում հանրահավաքներին այս օրերի։ Մասնակցում եմ, միշտ եմ մասնակցել։ Այսինքն ամեն մի զոհ ոնց որ մեր տնից լինի, տենց ենք։ Առանց արցունք հնարավոր չի ապրել այս օրերին։ Ես չեմ հասկանում ոնց են, ինչի դուրս չեն գալիս ու ինչի չեն համախմբվում։ Թող մի կողմ թողնեն ամեն ինչ ու համախմբվեն։ Ի վերջո պետք է միասնական լինել, տենց չի կարելի։